Հոկտեմբերի 1-ին Վրաստանի մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի Սամցխե Ջավախեթի Ահակալաքյան գրասենյակում տեղի ունեցավ հանդիպում։ Վրաստանի մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի Սամցխե Ջավախեթի տարածաշրջանի ներկայացուցչության եւ տեղական Մինոցմինդայի եւ Ահակալաքի մունիցիպալիտետների ոչ կառավարական կազմակերպությունների եւ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Հանդիպման թեման վերաբերվում էր հոկտեմբերի 8-ին կայանալիք խորհրդարանական ընտրությունների 3 փուլերում գրանցված իրավախախտումների հիման վրա մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի գործունեության իրավասությանը։ Նման հանդիպումներ նախատեսված է անցկացնել Սամցխե Ջավախեթի բոլոր մունիցիպալիտետներում։ Դրաշ չուն ոտարպ չխոյդրաս, շախոյդրիս թե իմա սարջոն ու մոնիտորինգի, դրաշ չուն խտաբի թարսամ թորոբ օրգանիզացի եվ սրոմնը բից մոգ մետ է բեն ախալ կալակի սադանինոց մինդիս տարիտորի ազետ է դաք որդը բիան սարջոն ու պրոցես այպս, ասը ու խտաբի ժուրնալիստ այպս դա գույնոտ մի ոտ ոտ ինպորմացիա իմ սարջոն ու պրոյքտ իշասախը պրոմոսը ծախործիել եպ սակրտոլ զախողոդամցոլի Սամցխեջավախեթիս ռեգիոնշի։ Հատքմա ունդա շեխոդրոտ տղես պրեզենտացիա մոգլ է տղես շետքեպը չվեն օվիշի, թումցա չվենի սարջոնը մոնիտորինգի մոյիցոս ռոգոց կալակ էպս, ախալ կալակս նինոց մինտես, ախալ ծիխես բորջոմ սասպ ինձաս դա սոպլև, Հանդիպման ժամանակ տրվեց տեղեկատվություն այն մասին, որ տվյալ նախագիծն իրականացվելու է 3 էտապներով, մինչև ընտրություններ, ընտրությունների ժամանակ եւ ընտրություններից հետո, ընտրողների նկատմամբ իրականացված բռնությունների, ընտրողներին ընտրակաշարք առաջարկելու, արգելված վայրերում պատգամավորության թեկնածուների նկարները փակցնելու, այլ կուսակցությունների կողմից մյուս կուսակցությունների թեկնածուների նկարների նկատմամբ անարգանքի եւ նման այլ փաստերի գրանցման դեպքում, որտեղ ոտնահարվում է մարդկային արժանապատվությունը, ցանկացած անձ կարող է դիմել մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի գրասենյակ, այդ մասին ներկայացնելով գրավոր դիմում։ Վրաստանի մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի գրասենյակը եւ ներառյալ տարածաշրջաններում մասնաճյուղ գրասենյակները եւ մոբիլ խմբերը ի պաշտպանություն մարդու իրավունքների, ինչպես արդեն նշվեց 3 էտապներով, մինչեւ ընտրությունները, ընտրությունների ժամանակ եւ ընտրություններից հետո ծավալելու են ակտիվ գործունեություն։ Սոլ Սակարթոլոս մասշտաբիտ ռվա ռեգիոն շիտ արդեպա այս պրոյկտի խործի ելդեպա Սուլ գոյոլ է բոզդո եկուսի Սամշոջ գոպիս ծևրի ռվա կորդինատոր դա ռվա մոնիտորի դա չվենի պրոյկտի ասեղը մոյիցով սամ էտապ սասետքաց ինը սարջոնու գարի մոզտակ որոբա արջոնու բիսանուկ ենչ իսկրիս դղիս դակ որոբա դա սարջոնու դա բիս դակ որոբա շեմնքոմ կո սալքո սարջոնու կոմիսի պսատա սասամար Հատքմա ունդա այս պիրոլ իկշի կատրուլի է իմազրում ադամիենևմա խալխմա միղոստ որի ինպորմացի է սարջոնու պրոցես է բզէ, չու են դավոպիկ սիրեպտ մակսիմալ ուրը չեցլը բիզտագորը դավոպիկ սիրեպտ ըլը դարգոյվա սրոմոսաց ադգիլի եքնեմա Արի 2016 թվականին մենք բոլորս գիտենք, որ տեղի ունենալու խորհրդանական ընտրություններ եւ մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակը այս տարի առաջի անգամ պետք է կատարի որպես դիտորդային կարգավիճակ իր աշխատողները պետք է մասնակցեն ընտրություններից առաջ նախքան ընտրությունները ընտրությունների օրը եւ ընտրություններից հետո ուրեմն ընտրություններից առաջ շրջայցեր կլինի տարածաշրջանով Սամցխե Ջավախեթի տարածաշրջանի բոլոր շրջաններով գյուղերը ինչ վիճակում է խախտումներ կա թե չկա կարծանագրվի համապատասխան ակտ կկազմվի ընտրությունների օրը նույնպես մեր մոբիլնի խմբերը կպտեն մանկական կնային խախտումները կարծանագրեն մի բան ասեմ որ մենք ընտրատարածք չենք մտնելու մենք հսկելու ենք դրսից համապատասխան մեր համապատասխան փաստաթղթեր կլինի մեզ մոտ եւ այդ օրը ընտրությունների օրը մենք կլինենք Սամցխե Ջավախեթի վեց շրջանում էլ կլինի մեր մոբիլնի խմբերը հետո
ընդրություններից հետո նույնպես մենք ստուգացել կանսկացնենք դատարաններում և դատական պրոցեսներում ներկա կլինենք, եթե ընդրությունների ընթացքում խախտումներ է եղել կամ և բողոք է ներկայացվել դատարան, այդ ժամանակ էլ կլինենք, այդ բոլորը մեր կողմից հաշվետվություն մենք կներկայացնենք մեր վերադասին, որը հետո ժողովուրդը գիտենա, թե ինչ խախտումներ եղե, հետագայում այդ խախտումները կանխելու համար միջոցներ ձեռնարկվի և ասեմ, որ այս ընդրություններից հետո արդեն 2017 թվականին մարդու իրավունքի պաշտպանը ամեն տարի ներկայացնում էր հաշվետվությունը խորհրդարանին, հանրությանը, արդեն 2017 թվականին հաշվետվության մեջ կավելանա մեկ մաս ընդրությունների հետ կապված և լրիվությամբ խախտումներ, ինչ խախտումների տեղ ունեցել, ինչ խախտումներին, ինչ հարցականքներ էլ լրիվությամբ իր հաշվետության մեջ կներկայացնի մարդու իրավունքի պաշտպանը։ Ուրեմն մինչև այսօր մենք բոլորս գիտենք, որ շատ ակտիվ կերպով մասնակցում են մեր թեկնածուներ իրենց քարոզարշավներին, խախտումներ չի արձանագրվել, այսինքն մեր գրասենյակը դիմումներ չի դիմումով չեն ներկայացել քաղաքացիները կամ համապատասխան կուսակցության անդամները խախտումների հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է ստուգ այդ նախկան ընտրությունները, ստուգացերը և մեր կողմից տեղյակ պայելը ժողովրդին, ասեմ, որ երևիտ է մյուս շաբաթվանից, որ վերջի շաբաթը մենք պետք է հանդիպումներ անցկացնենք տվյալ կուսակցության կամ թեկնածուի իրենց շտաբներում, մենք հանդիպումներ կանցկացնենք իրենց հետ։ Վրաստանի մարդու իրավունքների ժողովրդական պաշտպանի Սամսխե Ջավախետիի տարածաշրջանի ախալքալաքի մասնաճյուղի գրասենյակի հասցեն է, քաղաք ախալքալաք, Ջավջավաձեի անվան փողոց, շենք թիվ 4, ընտրությունների հետ կապված իրավախախտումներ արձանագրած անձինք կարող են այցելել նշված հասցեով կամ զանգահարել 577-1227-71 հեռախոսահամարին։